Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարի երեկո։ 3 ապրիլի 16-ն էր, 2001 թվականի հենց այդ օրն է Հայաստանի ազգային ժողովն ընդունել ոստիկանության մասին օրենքը, եւ արդեն հաջորդ տարվանից այն նշվում է որպես ոստիկանության օր։ Ոստիկանության ծառայողների համար չկան ոչ աշխատանքային օրեր, աշխատանքային էր եւ ապրիլի 16-ը։ Ոստիկաններն այդ օրը պարզապես մեկ անգամ էլ հավաստում են իրենց նվիրվածությունը գործին, իրենց հավատարմությունը երդմանը, իրենց հավատը ապագայի հանդեպ։ Ապրիլի 16-ը ոստիկանության կազմավորման օրն է։ Ոստիկանության 103-րդ տարեդարձի կապակցությամբ ոստիկանության պետ Վահե Ղազարյանի գլխավորությամբ ոստիկանության կոլեգիայի անդամները, բարձրաստիճան սպաները, ծաղկեպսակներ ու ծաղիկներ դրեցին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի առաջին նախարար Արամ Մանուկյանի եւ իրավակարգի զինվորի հուշարձաններին։ Նույն օրը ոստիկանություն այցելեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը, ոստիկանության պետը եւ բարձրաստիճան սպաները հարգանքի տուրք մատուցեցին եւ ծաղիկներ խոնարհեցին հանուն հայրենիքի ընկած ոստիկանության ծառայողների հուշապատին։ Ապրիլի 16-ին տեղի ունեցավ նաև Հայաստանի Հանրապետության ոստիկանության ընդլայնված կոլեգիայի նիստը։ Ներկաները նախ մեկ րոպե լռությամբ հարգեցին 44-օրյա պատերազմում զոհված ոստիկանների հիշատակը, ինչից հետո բացման խոսք ասաց ոստիկանության պետ Վահե Ղազարյանը։ Նա շնորհավորեց ոստիկաններին, ոստիկանության վետերաններին ու ոստիկանների ընտանիքներին մասնագիտական տոնի կապակցությամբ։ Վահե Ղազարյանը երախտիկի խոսք հղեց զոհված ոստիկանների ընտանիքներին։ Ոստիկանության պետը շնորհակալություն հայտնեց իրավակարգի եւ օրինականության պահպանման դժվարին գործում ոստիկանների բարեխիղճ ծառայության համար, նաեւ երախտագիտություն հայտնեց այն ծառայողներին, որոնք պատերազմի առաջին օրերից ներգրավվեցին մարտական խնդիրների իրականացմանը եւ լիարժեք կատարեցին իրենց պարտքը հայրենիքի առաջ։ Վահե Ղազարյանն անդրադարձավ ոստիկանությունում իրականացվող բարեփոխումներին, ներկայացրեց բարեկային ծառայության եւ օպերատիվ կառավարման կենտրոնի ձևավորման աշխատանքների ընթացքը։ Ոստիկանության օրվա առթիվ շնորհավորական խոսք ասաց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության մեծարգո պետ, ոստիկանության կոլեգիայի հարգելի անդամներ, ստորաբաժանումների ղեկավարներ, տեղակալներ, ոստիկանության եւ ոստիկանության զորքերի հարգելի ծառայողներ, մեր խոնարհումի եւ հիշատակի խոսքերից հետո թույլ տվեք կրկին ձեզ եւ մեզ բոլորի շնորհավորել ոստիկանության օրվա առիթով եւ շնորհակալություն հայտնել ձեր ծառայության համար։ Ուզում եմ ընդգծել, որ արդեն ավելի քան 1 տարի ոստիկանությունը Հայաստանի Հանրապետության աշխատում է մեղմ ասած գերծանրաբեռնված վիճակում։ Նախ կորոնավիրուսի համավարակը, որը ավելի քան 1 տարի առաջ սկսեց ծավալվել նաև Հայաստանի Հանրապետությունում, նոր խնդիրներ առաջադրեց պետության եւ ոստիկանության համար։ Եվ հիմնական գործող ինստիտուտը, որը զբաղվում էր հակահամաճարակային կանոնների պահպանության ապահովմամբ, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունն էր։ Հետո վրա հասավ 44-օրյա պատերազմը, որին ոստիկանության զորքերի ծառայողները շատ ուղիղ եւ գործուն մասնակցություն ունեցան, աչքի ընկնելով իրենց սխրանքներով եւ սավոք սրտի ոստիկանության եւ ոստիկանության զորքերի բազմաթիվ ծառայողներ զոհվեցին հանուն հայրենիքի եւ նաեւ մի քանի տասնյակ ոստիկաններ ծանր վիրավորում ստացան
եւ ձեռք բերեցին հաշմանդամություն։ 44-օրյա պատերազմի ավարտից հետո ներքին ներքաղաքական կրքերը բորբոքվեցին եւ ես ուզում եմ գոհունակությամբ նշել, որ երևի թե մենք հիմա համաշխարհային պատմության համար աննախադեպ մի երևույթ ունենք, որ չնայած ամիսներ շարունակ Հայաստանի Հանրապետությունում հնչել են սպանելու, գնդակահարելու, մահապատժի ենթարկելու, ջարդելու կոչեր, բայց ըստ էության մենք ներ քաղաքական իրավիճակը հանգուցալուծել ենք առանց բռնությունների։ Ընդ որում սա ուզում եմ ընդգծել, որ նաև այն ուժերը, ովքեր հանդես են եկել բռնության կոչերով, իրենք նույնպես հնարավորություն չեն ունեցել բռնություն գործադրել, բացի իհարկե ամսի 9-ի լույս 10-ի գիշերվա իրադարձություններից եւ մեր ոստիկանությունը իրավապահ մարմինների մի հսկայական հատվածը գտնվում էր առաջնագծում Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության սահմանների պաշտպանությանը մասնակցելու։ Եվ առաջիկայում իհարկե շատ կարևոր անելիք կա այդ առումով, մեզ սպասվում են արտահերթ խորհրդարանական ընտրություններ եւ ես հույս ունեմ եւ համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները, ոստիկանությունը կկարողանան ապահովել իրավակարգը, օրինականությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատ ընտրելու իրավունքը։ Ես ուզում եմ կրկին անգամ արձանագրել, որ այս ընթացքում սկսած 2018 թվականից իրավապահ մարմինների, այդ թվում ոստիկանության հետ իմ բոլոր շփումներում եւ դռնբաց եւ դռնփակ խնդիրը, որը առաջադրվել է, եղել է հետեւյալը՝ ապահովել ընտրությունների օրինական ընթացքը, ապահովել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատ կամ արտահայտության համար բոլոր անհրաժեշտ պայմանները, բացառել ընտրակաշառքների եւ ապօրինի ընտրողների կամքի վրա ապօրինի ներազդեցության որևէ հնարավորություն։ Եվ ես համոզված եմ, որ մենք միասին այդ խնդիրը կկարողանանք լուծել։ Մենք խոսեցինք պատերազմի ժամանակ ընկած մեր ոստիկանների մասին, բայց ուզում եմ ընդգծել նաև մեր այն ոստիկաններին, ովքեր զոհվել են հանցավորության դեմ պայքարի ընթացքում, որովհետև նրանք նույնպես հանուն հայրենիքի, ժողովրդի, իրավունքի, օրինականության են տվել իրենց կյանքը, մեր խոնարհումի խոսքերը, մեր բոլոր ընկած ոստիկաններին, մեր զորակցության խոսքերը, հաշմանդամություն ստացած մեր բոլոր ոստիկաններին, Հայաստանի Հանրապետությունը եւ համոզված եմ նաեւ ոստիկանությունը ամեն ինչ կանի եւ ամեն ինչ անում է մեր այդ գործընկերների, նրանց ընտանիքների կողքին լինելու համար եւ ուզում եմ կրկին անգամ շնորհակալություն հայտնել ձեզ բոլորից կատարված ծառայության համար, Հայաստանի Հանրապետությանը, օրինականությանը, իրավակարգին, հասարակական կարգին, ձեր մատուցած ծառայությունների համար, պարոն Ղազարյան, ձեր գլխավորությամբ եւ համոզված եղեք, որ այդ աշխատանքը արժանի է եւ արժանանում է բարձր գնահատանքի, կրկին անգամ թույլ տվեք շնորհակալություն հայտնել բոլորիդ եւ հաջողություն մաղթել Հայաստանի Հանրապետությունում իրավակարգը, օրինականությունը, հասարակական անվտանգությունը ապահովելու գործում։ Շնորհակալ եմ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կոլեգիայի ընդլայնված նիստում ամփոփվեցին ոստիկանության ծառայությունների եւ տարածքային մարմինների 2021 թվականի առաջին եռամսյակի օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքները։ Ոստիկանության պետի առաջին տեղակալ Արամ Հովհաննիսյանը ներկայացրեց հանցավորության շարժընթացն ու ոստիկանության ծառայության վերաբերյալ մանրամասներ։
Ապրիլի 16-ին ոստիկանություն այցելեց նաև Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Ողջունելով հյուրին ոստիկանության պետ Վահե Ղազարյանը հիշատակեց այն ոստիկաններին, որոնք 44-օրյա պատերազմում զոհվեցին հանուն ազատ ու անկախ Արցախի, հանուն հայրենիքի։ Ներկաները 1 րոպե լռությամբ հարգեցին պատերազմում զոհված ոստիկանների հիշատակը։ Ոստիկանության օրվա կապակցությամբ շնորհավորեց Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել այն բոլոր ոստիկանության աշխատողներին, ովքեր իրենց ծառայությամբ անկախ գտնվելու վայրից առաջնակցություն թե այդ ծառայությունները իրականացնելուց, որոնք խախտի մասնակցել են Արցախյան պատմության ամենածանր ժամանակահատվածի 44-օրյա պատերազմի։ Եվ հատուկ ուզում եմ գլուխ խոնարհել մեր բոլոր զոհվածների, այդ թվում ոստիկանության ծառայողների առջև։ Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրերով 44-օրյա պատերազմին մասնակցած ոստիկանության մի շարք ծառայողներ պարգևատրվեցին մեդալներով։ Արցախի նախագահի կողմից պետական բարձր պարգևներով հետմահու պարգևատրվել են նաև Հայաստանի ոստիկանության այն 70 ծառայողները, որոնք զոհվեցին հանուն հայրենիքի։ Ապրիլի 16-ի խորհուրդը վառ պահողներն էին նաև այն ոստիկանները, որոնք անվարան մեկնեցին ճակատ, կատարելու իրենց պարտքը, պաշտպանելու հայրենիքն ու ժողովրդին։ Շարունակում ենք անուն առ անուն հիշել պատերազմում զոհված մեր ընկեր գործընկերներին։ Հերթական պատմության հերոսը ոստիկանության զորքերի ծառայող Եղիշե Մարգարյանն է։ Արմավիրի մարզի Արգինա գյուղի միջնակարգ դպրոցն է։ Դպրոց մտնող աշակերտներն ամեն օր անցնում են այս հուշապատի կողքով։ Այստեղ են ներկայացված հայրենական մեծ պատերազմի, Արցախյան առաջին պատերազմի, ապրիլյան մարտերի ու Արցախյան երկրորդ պատերազմի հերոսները՝ Անդրանիկ Գրիգորյան, Գնել Ֆիդանյան, Եղիշե Մարգարյան։ Հանրապետության ամենափոքր գյուղերից մեկը Արգինան Արցախյան երկրորդ պատերազմում 3 զոհ տվեց։ Ոստիկանության զորքերի ծառայող Եղիշե Մարգարյանը հենց այս դպրոցի սան էր։ Մենք գտնվում ենք այն դասարանում, որտեղ սովորել է Եղիշե Մարգարյանը։ Եղիշեն շատ պարտաճանաչ, աշխատասեր, ընդունակ երեխա էր։ Հատկապես դասավորում էր կենսաբանության արժեքային։ Նույնիսկ դպրոց ավարտելուց հետո դրա պտուղները զգացում էր նրա սերը դեպի գյուղատնտեսությունը, սիրում էր գյուղատնտեսությունը, կենտանիներին, բույսեր աճեցնել։ Պատահական չէ, որ շատ դժվարությամբ նույնիսկ ընտանիք կազմելուց հետո փորձեց այգի հիմնել Արմավիրի մարզի Հացի գավանում։ Ընկերասեր էր շատ, ու այդպես մենք, չգիտեմ, մինչև հիմա այդ տպավորությամբ ինքը մեր ամենասիրելի աշակերտներից մեկն է, որ ես կարոտով միշտ սպասել եմ, որ կարող օրից մի օր նույնիսկ տեսնեմ մեր Եղիշեն մեր միջանցներում վազելուց։ Արգինա գյուղի այս տանն է ծնվել ու մեծացել ոստիկանության զորքերի ծառայող Եղիշե Մարգարյանը։ Ավարտել էր դպրոցը, պարտադիր զինվորական ծառայությունն անցել էր Արցախում, տարիներ առաջ ընտանիք էր կազմել, ունի 2 դուստր՝ Սոնան ու Էլենը։ Շատ նվիրական, հայրենասեր, ծնողասեր, ընկերասեր անձնավորություն էր, խոնար, մեծ ու փոքր ճանաչող, հարգող մարդ, որը ցավոք սրտի այսօր մեր հետ չէ, դարձավ հավերժ ճամփորդ հանուն մեր երկրի, հանուն մեր ապագայի, հանուն մեր երեխաների, իր երեխաների, մեր հայրենիքի։ Եղիշե Մարգարյանը ոստիկանության զորքերի ծառայագիծների հետ մեկնեց Արցախ 2020 թվականի սեպտեմբերի 29-ին, շուրջ 1 ամիս մասնակցեցին քարվաճառի պաշտպանությանը, Արցախից հաճախ զանգում էր ընտանիքի անդամներին, միշտ ոգևորում էր բոլորին։ Լավ է եղնելու ամեն ինչ, մերն է եղնելու ամեն ինչը, ինչ կա մենք հետ ենք բերելու, մենք չենք թողի, որ առաջ կան միտից, դենց էր խոսում։
Մոտ 1 ամիս անց վերադարձավ տուն, այդ օրերին Երևանում մասնակցում էր համավարակի տարածումը կանխելու միջոցառումներին, օրեր անց կրկին մեկնեց Արցախ, այս անգամ ոստիկանության զորքերի ծառայողները մասնակցեցին Շուշիի պաշտպանական մարտերին։ Ահեղ մարտեր էին, Եղիշեն ու ծառայակիցները հայտնվել էին թշնամու շրջափակման մեջ, այս մասին տեղյակ էին նաև Եղիշեի ընտանիքի անդամները, նոյեմբերի 7-ին առավոտյան 7:30-ին հեռախոսային խոսակցության ժամանակ Եղիշեն քրոջն ասում է, որ շրջափակումից դուրս են եկել, մի քանի ժամ անց եւս մի զանգ է ստացվում, այս անգամ քրոջ ամուսնուն։ Մի հատ 11:30 զանգեց էլի ամուսնուս, այդ ժամանակ խոսացել էր, ասել էր, որ Վալի ես առավոտ անին խապեցի, շրջափակման մեջ ենք, մենք դուրս չենք եկել, ու հետո SMS էր գրել Վալերին, SMS մեջ գրել էր, Վալ, մենք հետ չենք գալու, երեխեքիս լավ կնայես, մանավանդ Սոնայիս, իր ուշքու միտքը Սոնան էր։ Այդպես էլ եղավ, Եղիշեն այլևս չվերադարձավ, նա զոհվեց Շուշիի մատույցներում։ Ես ու ինքը շատ ծրագիր ունենք, նայեք, իմ տունը սարքելու, իրան տուն առնելու, շատ, բայց պատերազմից չի կիսվել вообще։ Եղիշեն հիմնել էր այգի, զբաղվում էր այգեգործությամբ, բազում նպատակներ ուներ, որոնք ավաղ անկատար մնացին։ Եղիշեն անմահության ճանապարհն ընտրեց։ Շարունակում ենք թողարկումը։ Կոռուպցիոն բնույթի հանցագործությունները խարխլում են պետության հիմքերը, վտանգում հայրենիքի ապագան, եւ սրանք սոսկ հավուր պատշաճի ասված խոսքեր չեն։ Ոստիկանության ջերմուկի բաժնի ծառայողների ստացած օպերատիվ տվյալներն իրացվեցին քրեական ոստիկանության գլխավոր վարչության աշխատակիցների հետ համատեղ, եւ մայորը բռնվեց կաշառքը վերցնելու պահին։ Ոստիկանության ջերմուկի բաժնում ստացված օպերատիվ տեղեկությունների հիման վրա ձեռնարկված միջոցառումների արդյունքում ապրիլի 13-ին քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում հաղորդում է ստացվել, ըստ որի մի քաղաքացու զինապարտության տարեկետումը դեռևս 2016 թվականին լրացած լինելու պայմաններում լրացուցիչ բժշկական հանձնաժողովային հետազոտումներ չանցկացնելու, այդ կապակցությամբ զինվորական գրքույկում համապատասխան նշումներ կատարելու, զինվորական գրքույկը կնիքելու եւ զինապարտության հարցը վերջնականապես լուծելու համար նույն օրը Պաշտպանության նախարարության զորակոչային եւ զորահավաքային համալրման ծառայության Վայոց ձորի մարզի տարածքային ստորաբաժանման բաժանմունքի պետը զինվորական կոմիսարիատի շենքում քաղաքացուց որպես կաշառք պահանջել էր 600,000 դրամ գումար, որը համաձայն պայմանավորվածության պետք է փոխանցվեր ապրիլի 13-ին կամ ապրիլի 14-ին։ Կոռուպցիոն եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի ու Վայոց ձորի մարզային վարչությունների ծառայողների կողմից իրականացված համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ապրիլի 14-ին հիշյալ ստորաբաժանման բաժանմունքի պետը 600,000 դրամ կաշառքի գումարը ստանալու պահին բռնվելու բերմանը ենթարկվել ոստիկանության Եղեգնաձորի բաժին։ Կատարված խուզարկություններով նրա ավտոմեքենայի պահախցից հայտնաբերվել է կաշառքի առարկա 600,000 դրամը։ Դեպքի առթիվ հարուցվել է քրեական գործ, բերման ենթարկվածը, որը կոչումով մայոր է, ձերբակալվել է։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Այսօրվա հաղորդման մեջ տեղ է գտել քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողների եւս մեկ բացահայտում։ Ձեռնարկած միջոցառման արդյունքում նրանք հայտնաբերել են ապօրինի պահվող հրազեն ու թմրանյութ։ Հարուցված քրեական գործի շրջանակներում քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ստացված տվյալներն իրացնելիս ապրիլի 12-ին խուզարկություն է կատարվել 38-ամյա մի տղամարդու բնակության վայրում։ Երևանի Ռուսթավելու փողոցում գտնվող տանը հայտնաբերվել է առանց գործարանային համարի Մակարով ատրճանակ ու 9 մմ տրամաչափի փամփուշտներ, մարիխուանայի նմանվող զանգված հոգեմետ դեղի նմանվող հաբեր, ինչպես եւ 40-ից ավելի կանեփի թուփ։ Հայտնաբերվածն արգրավվել է, նշանակվել են դատաձգաբանական ու տոքսիկոքիմիական փորձաքննություններ։ 38-ամյա տղամարդը ձերբակալվել է, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Շարունակում է մտահոգիչ մնալ բնակչության մոտ ապօրինի պահվող զենք զինամթերքի հարցը, այն առավել սրվել է վերջին պատերազմից հետո։
Պատահական չէ, որ կամավոր հանձնած զենքերի մեջ մշտապես մեծ տոկոս են կազմում ինքնաձիգները։ Զինանոց 2021 համալիր կանխարգելիչ միջոցառումը շարունակվում է, որի շրջանակներում իրականացրած բացատրական աշխատանքի արդյունքում Սիսիանի բնակիչներից մեկը ոստիկանության Սիսիանի բաժնում կամավոր հանձնել է գործարանային համարով Կալաշնիկովի ինքնաձիգ։ Կապանի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում եւս արձանագրվել է Կալաշնիկովի ինքնաձիգի կամավոր հանձնման դեպք։ Հրաձենը փամփուշտների հետ կամավոր հանձնել է Կապանում բնակվող մի տղամարդ։ Տարբեր տրամաչափի եւ հրաձենների փամփուշտներն ու պայթուցիչով F1 տիպի նռնակը կամավոր հանձնել է մի տղամարդ, շնորհիվ Մեղրիի ոստիկանների բացատրական աշխատանքի։ Արդյունավետ էր նաև ոստիկանության Գավառի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքը։ Բաժնում կամավոր հանձնել են գործարանային համարով Կալաշնիկովի ինքնաձիգ ու տոս հրացան։ Նաիրիի բաժնի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ էլ բաժնում արձանագրվել է ապօրինի զենգզինամթերքի կամավոր հանձնման 3 դեպք։ Մասնավորապես Կալաշնիկովի ինքնաձիգի պայթուցիչներով տարբեր տեսակի նռնակների, ինչպես եւ տարբեր հրաձենների ու տրամաչափի մի քանի տասնյակ փամփուշտի։ Կարճեցված փողովի շրացանն ու ինքնաձիգի փամփուշտները ոստիկանության Ջերմուկի բաժնում կամավոր հանձնել է Ջերմուկում բնակվող մի տղամարդ։ Էջմիածնում բնակվող մի տղամարդ էլ ոստիկանության Վաղարշապատի բաժնում կամավոր հանձնել է դարձյալ կարճեցված փողով հրացան ու ինքնաձիգի փամփուշտներ։ Ապօրինի զենգզինամթերքի կամավոր հանձնման դեպքեր են արձանագրվել նաև ոստիկանության Երևան քաղաքի վարչության Մաշտոցի եւ Էրեբունու բաժիններում։ Մասնավորապես Մաշտոցի բաժնում Կալաշնիկովի ինքնաձիգի, Էրեբունիում թմբուկավոր ատրճանակի, նռնակի, ինքնաձիգի պահունակների եւ փամփուշտների։ Կրկին հորդորում ենք ապօրինի զենգզինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Մեր հաղորդումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտեսություն։